Հայաստան տեղափոխվելուց հետո մտածեցինք գործունեության վերաբերյալ, որ կարողանանք գործունեություն ծավալենք Հայաստանում, ներդրում արվեստը։ Հիմնեցինք ընկերություն, Արմոյլ ընկերությունը, եւ դրանից հետո 21 թվին հիմնել ենք մեր սննդամթերքի եւ տնտեսական ապրանքների ընկերությունը, որը ամբողջովին Իրանից է ներմուծվում ապրանքը եւ մեծ մասշտաբներով ամբողջ Հայաստանի տարածքով մենք արդեն այդ ապրանքները ցրում ենք։ Ունենք մեր խանութը, ֆիրմային խանութը, որը ներկայացնում ենք մենակ մեր ապրանքները, եւ նորությունների վերաբերյալ կարող եմ ասեմ, մենք նոր մի հենց այս տեղում, որ հիմա նստած ենք, հիմնելու ենք շատ շուտով իրանական թեյատուն, որը մատակարարելու է տարբեր թեյեր, սրճեր եւ թխվածքներ իրանական, եւ դրանից ավելի շատ մեծ եւ լավ լուր այն, որ տարիներ շարունակ մեր տանջանքներն ու չարչարանքը, որը տարանք Արմոյլ ընկերության համար, ի շնորհիվ մեր գործընկեր պարոն Ծառուկյանի տարած ջանքերով եւ թեութիկում կանգնելով, կարծում եմ, որ արդեն շատ շուտով, մինչև մի ամիս, մենք կարողանանք արդեն Արմոյլն էլ աշխատացնենք եւ ունենանք մենք Հայաստանում հզոր գործարան եւ մեր արդեն հայկական արտադրությունը կարողանանք ներկայացնենք աշխարհին։